մեր ժողովուրդը սիրում է կրկեսը, ուզում շնական կրկեսն էլ նայեն և ըստ արժանավորին գնահատեն։ Դու անասուն! Ես անասունին կբերեն ստեղ արա։ Նա անասուն, շտապ հանել իրան դուրս։ Սյո, պրծանք։ Չէ, էլ հարամ էլ նիտենց դասանելը, արդեն ոչ ես տրամադրություն ունեմ, հարակեպ, ատենց ներին սենց են անում, վաչո, դու նոր ես ծիրկով զբաղվում, ես այս ես տալիս ես գլխին ու պսյո անումա, չես ասում մի արա, այս ենց գլխին, այս սրանք իմ ոնք են, արա զզվծրեց արա, նա անասունը ուր եք բերե առաջի պլան, նրան պտի կուխես այն դեղ, ծակի մեջ, thank you, let's try again, ասենք անգլերեն չգիտեն սրանք, այարա, իս ինձ զզվելի տղա, այարա, ձերս վարի գնաց, այարա, դե ոչ չէ ջղայն անաս, այարա, մարդը նկարումա, չի ֆայմում, որ, չի կարելի էտ տրյուկ անել, դա ձենա բերում, անասունա ինքն էլ երկու հետ էլ քուր ունի, տանդ, երկու քուրը կոնսերվատորիա, բայց սաղի շարիքները պակաս, իրեքն էլ խելար, ու իրեքն էլ տաղան, են մի քուրը կոնսերվատորիա, ավա խելար, հեղավ, հետի լավ էր շապքին, չէ? Հետ ամբողջը լավ էր, իմա մեր ես ավելի բանը, ոնց են ծավոտ հարձ ստեղ պլիցներ արել ես չինական կրկեսից։ Հետ միջը ձերգարել ես արել։ Հա, գիտեք կրկես սպահելը շատ բարդ գործ է, որդև սա հյուրախաղային, կրկեսի հյուրախաղային կազմակերպություն է, բարդ ծախսերի հետ է կապված, օրինակ։